Ողջույն, իմ հյուրն այսօր լրագրող եւ հաղորդավար Տաթևիկ Լազարյանն է։ Բարև ձեզ։ Ժուռնալիստիկան բավականին երիտասարդ մասնագիտություն է, սակայն եթե դիտարկում ենք այն որպես հաղորդակցման միջոց, արմատները գնում են միջև հնագույն ժամանակներ, ժամանակին հռոմեական կայսրերը իրենց արձանագրությունները կազմում, ապա ընթերցում էին հասարակության համար։ Եվ որպես հաղորդակցման միջոց լրագրության կարևորագույն գործառույթներից մեկը հանրությանը իրազեկել և կողմնորոշելն է։ Այս համատեքստում կուզեի հասկանալ, թե ինչքանով եք դուք կարևորում լրագրության էթիկական նորմերը։ Կարծում եմ, լրագրությունը, այո, շատ կարևոր մասնագիտություն է այն առումով, որպեսզի հասարակությունը տեղյակ լինի, թե ինչ է կատարվում իր ներսում, կարողանա իր խնդիրների մասին խոսել, կարողանա իր խնդիրները նաև խոսելու միջոցով ինչ-որ չափով հաղթահարել, և նաև վերահսկողություն ունենալ մի քանի իշխանության ճյուղերի նկատմամբ, և այստեղ էթիկայի կանոնները կարելի ասել և բարդ են, և պարզ են, որովհետև կարելի է ամբողջը ընդհանրացնել մեկ սկզբունքի մեջ, որը գործում է նաև բժշկության մեջ՝ մի վնասիր։ Այսինքն, կարծում եմ, որ լրագրության ամենակարևոր էթիկական սկզբունքը, և հաճախ ես էլ, երբ կանգնած եմ լինում երկընտրանքի առաջ, առաջինը չվնասելու մղումն է, այսինքն յուրաքանչյուր լրագրող, կարծում եմ, այդ առումով պիտի իրեն հարց տա իր առած, իր հրապարակածը ավելի շատ օգուտ է բերում, թե վնաս է բերում, օգուտ է բերում ում, վնաս է բերում ում, այսինքն այդտեղ իրոք հարցեր կա, հարցեր կան։ Քանի որ դուք զուգահեռեցիք բժշկության հետ, երբ որ մենք մի վնասիր մոդելը դիտարկում ենք բժշկության համատեքստում, այստեղ հետագայում մոդելը վերափոխվեց ու գնացինք դեպի օգուտ գործիր, օգուտ տուր, հա, մոդելին, ինչու, որովհետև հասկացան, որ շատ հաճախ մարդիկ առաջնորդվելով չվնասելու սկզբունքով կարող են նաև անգործության մատնվել։ Այ եթե նույնը պրոյեկտենք լրագրության մեջ, կարող ենք նույն խնդրի առջև կանգնել, այսինքն լրագրողը մտածի, որ տեղեկատվություն բավականաչափ ստուգված կամ ճշգրտված տեղեկատվություն չի, չփոխանցի հանրությանը, և արդյունքում այդ պարագայում անգործության մատնվի և ավելի վնաս պատճառի հանրությանը։ Համաձայն եմ, նման խնդիրներ առաջանում են լրագրության մեջ էլ, բայց այստեղ կշերքի նժարին դնելու հարց կա, այսինքն ամեն առանձնահատուկ դեպք միշտ առանձին քննության առարկա է հանդիսանում, այսինքն չկա այդպես շատ ընդհանուր դեղատոմս բոլոր դեպքերի համար։ Օրինակ, եթե բերեմ օրինակ նաև իմ փորձից, օրինակ կա խնդիր բանակում, կա զինծառայող, որ դու հասկանում ես, որ եթե դու անդրադառնաս այդ խնդրին, շատ հնարավոր է մոտ 80% հավանականությամբ այդ զինծառայողը շատ լուրջ խնդիրներ կունենա, մի կողմից հրաշալի ռեպորտաժն է և լուրջ խնդիրների լուսաբանումը, մյուս կողմից մեկ զինծառայողի անվտանգության հարցն է, շատ լուրջ հարց կա, որովհետև այստեղ դու խնդիրը չլուսաբանելով խնդիր ես առաջացնում, այսինքն կարծես թե այդ խնդիրը մնումաչլուծված խնդիրը, մնումաչլուծված, իսկ մյուս կողմից թիրախավորելով, որովհետև դու ինչքան էլ ծածկես, շատ հնարավոր է, որ ի վերջո հայտնի դառնա, թե որ կոնկրետ որ զինծառայողներ այստեղ, ամեն դեպքում միշտ գործում է կոնկրետ դեպքի վերաբերյալ կայացված որոշում, և այդ որոշումը շատ լավ է, որ չմնա մենակ լրագրողի ուսերին։ Հենց դա էի ուզում հարցնել, ով է վերջնական որոշում կայացնողը։ Վերջնական որոշում կայացնում է մեր դեպքում, կարելի ասել, որ խմբագիրները, բայց նաև լրագրողների մասնակցությամբ, այսինքն դա պիտի լինի շատ կոլեգիալ, շատ մտածված որոշում, կամ փորձել ուղիներ որոնել, ինչպես այդ խնդրին անդրադառնալ, բայց հարվածի տակ չդնելով կոնկրետ անձանց, որովհետև իրոք
ամենակիչը, որ ես որպես լրագրող կուզեի, որ օրինակ, չգիտեմ, ես ինչ որ շատ հրաշալի, այդպես աղմուկանաց կամ ինչ որ ծափահարությունների արժանացած, քննարկված ռեպորտաժ անեի, բայց ինչ որ մեկը այդ ռեպորտաժի արդյունքում դուժեր, այլ ոչ թե այդ խնդիրը լուծվեր, որտեվ նաև աշխատելով հասկանում ես, որ խնդիրը բարձրաձայնեցի, իր աղմուկ աղաղակ եղավ, ինչ որ բաներ փորձեցին փոխել, բայց եթե կա ինչ որ համակարգային խնդիր, այդտեղ պետք է շատ համակարգային մոտեցում, այսինքն պիտի դա այդ անդրադարձն լինի շատ համակարգային եւ շատ պատասխանատու։ Այսինքն այդ պարագայում գուցե պետք է դա որպես խնդրի մասին տեղեկանալու միջոց դիտարկել եւ գնալ փորձել ավելի հենց լրագրողն էլ համակարգային պիտի մոտեցումը ցուցաբերի։ Այո, եւ կարծում եմ, որ այդ մոտեցումը սրտացավ մոտեցումը քո նյութին, քո հերոսին, քո ոլորտին կարևոր բաղկացուցիչներից է նաեւ հենց էթիկայի առումով, որտեղ եթե դու սրտացավ ճես, այդտեղ այդտեղ առաջանում են էթիկայի խնդիրը։ Բայց տեսեք, այստեղ էլի խնդիր կա, եթե որովհետև շատ հաճախ հերոսին իրադարձությունը, չէ, աղբյուրները ընտրելիս կամ ներկայացնելիս լրագրողը արտահայտում է նաև իր վերաբերմունքը։ Ինչ որ առումով, այո։ Իսկ որ իմ կարծիքով ավելի վատ է, շատ հաճախ նաև լրատվականի դիրքորոշումը կարող է արտահայտվել կամ հանրության կարծիքը ուղղորդելու որոշակի միտումներ կարող են, չէ՞, լինել նյութը ներկայացնելիս։ Այս պարագայում ինչպես է կարող։ Յուրաքանչյուր մեդիադաշտում միշտ առկա են այդ, այդպես ասենք, կանխավարկածները, կանխակալ կասկածները, որ ինչ որ բան ուղղորդել, ինչ որ բան Էլի, իմ կարծիքով շատ անհատական անձնական է եւ շատ բան գալիս է լրագրողից, իր փորձառությունից, իր այդպես ներքին առանցքից եւ հասկանալու կարողությունից, որ հնարավոր է ինչ որ պարագայում ինքը կամ իր վերաբերմունքը չօգտագործվի այլ նպատակներով։ Երբ որ դու փորձում ես հասկանալ եւ իրոք չես օգ վերաբերվել տեղի ունեցողին, փորձում ես հասկանալ, որ կողմը ինչ շահեր կարող է ունենալ եւ քեզ պարզապես դնում ես այդ ապակուց դուրս, այդ իրադարձություններից մի փոքր դուրս, այդտեղ էլի հնարավորություն կա, որ դու փորձես քեզ համար որոշել, որ ես ոչ մի ուղղորդման, ոչ մի հոսանքի չեմ տրվում եւ փորձում եմ հնարավորինս օբյեկտիվ հասկանալ, առաջին հերթին հասկանալ ինչ է տեղի ունենում։ Առաջնահերթ գործիքը լրագրողի առողջ կասկածն է, այսինքն եւ այդ կասկածի հետ աշխատելը։ Շատ մարդիկ կասկածը մի քիչ ուրիշ կերպ են հասկանում լրագրողի համար։ Քննադատական վերաբերմունքը, դերի համաձայն եմ ձեզ հետ։ Այսինքն, եթե դու քո ներսում ամեն լսածիդ լսածդ նախադասության վերջում հարցականի նշան չես դնում, այդտեղ կարող է առաջանալ պրոբլեմ։ Այսինքն, նույնիսկ շատ ծեծված արտահայտություններ, շատ ծեծված ինչ-որ մտքեր, եթե դու քո ներսում չես հարցականի ենթարկում, այդտեղ կարող է խնդիր առաջանալ, որ այդպես շատ ընդունված շաբլոնների տակ նաև այլ մտքեր, այլ ուղղություններ, այլ ուղղորդումներ այդպես սպրդեն եւ դու դա անցնես որպես այո, հենց այդպես էլ կա, բայց ով ասաց։ Այնինչ դուք եք ներկայացնում, կարելի է ասել, խոսքը պրոֆեսիոնալ լրագրողի մասին է։ Ինչքանով պրոֆեսիոնալ է դաշտը այսօր մեզ մոտ, ինչքանով են տեղեկատվություն մատուցողները, թույլ տվեք այդպես անվանել այս համատեքստում, ձեր նշած այդ բոլոր կետերին, կանոններին համապատասխան են փորձում ներկայացնել այն տեղեկատվությունը, որը հայտնվել է իրենց ձեռքում։ Շատ բարդ է ինձ համար դատելը, որովհետև ես ինքս ոլորտի ներկայացուցիչ եմ եւ չեմ ինքս ինձ այդպես չեմ համարում, որ ես պիտի դատեմ իմ կոլեգաների աշխատանքը ինչպես է կատարվում, եթե ես լինեի օրինակ ՀԿ-ի ներկայացուցիչ, որ դիտարկում է ոլորտը, ես ավելի համարցակ կխոսեի կամ ավելի։ Հասկանում եմ, բայց ինչքանով կայացած եք համարում դաշտը մեզ մոտ, եկեք այս համատեքստում դիտարկենք։ Էլի չեմ կարող ես ասել կայացած կամ չկայացած, ես կարող եմ ասել, որ
ոլորտում լուրջ փոփոխություններ են տեղի ունենում հենց սոցիալական մեդիայի եւ ընդհանուր ֆորմատային փոփոխություններ են տեղի ունենում եւ մեդիան ինքն է փոփոխվում ու շատ դժվար է արդեն ասել ով է լրագրող, ով չի լրագրող եւ շատ հասարակության ընկալումն էլ է փոխվում։ Հասարակության ակնկալիքն էլ է փոխվում։ Նախասիրություններն են փոխվում, օրինակ մարդիկ այլևս շատ հաճախ գնում են եւ լսում են այն մարդուն կամ այն լրատվամիջոցին կամ նույնիսկ լրագրող չէ, ինչ որ YouTube ալիքի հեղինակի, որ իրենց տեսակետներն է արտահայտում կամ խոսում է այն, ինչ իրենց քիմքին ավելի հաճելի է եւ արդեն կարծես թե բևեռացումը բավականաչափ խորացված է եւ քիչ մեդիաներ կան, որոնք ընտրել են օբյեկտիվ բազմակողմանի էթիկապես էթիկական լրագրությունը եւ կան մեդիաներ, ովքեր գնում են հակառակ ուղղությամբ, ինչքան հնարավոր է կարծիք, ինչքան հնարավոր է ավելի հակառակ կարծիքներ, որպեսզի այդ բախումը ավելի շատ լինի, մարդիկ ավելի շատ ներգրավվեն, հա? Ներգրավվածության հարցն է մի կողմից, մյուս կողմից օբյեկտիվության հարցը։ Դու օբյեկտիվությամբ կարող ես մարդկանց ներգրավել, բայց դա շատ հաճախ տեղ ունենում, օրինակ ֆորս մաժորային իրավիճակների դեպքում, երբ որ մարդիկ իրոք կարիք ունեն մի աղբյուրից կամ մի քանի աղբյուրից արագ հնարավորինս ստուգված, հնարավորինս բազմակողմանի եւ անաչառ տեղեկատվություն ստանալու։ Երբ որ իրավիճակը ավելի հանգիստ է, այսպես մարդիկ գնում են եւ լսում են, ինչ իրենց ավելի հաճելի է եւ շատ շատ մեդիաներ հենց այդ մի կարծես թե այդ կարծիքներին են ավելի շատ տրվում։ Այսինքն, եթե ես փորձեմ վերաձևակերպել ձեր ասածը, մոտավորապես ստացվում է, որ եթե մեդիան պահպանում է էթիկական նորմերը, լրագրության ոլորտին բնորոշ էթիկական նորմերը, ապա շատ ավելի դժվար է կայանալ, շատ ավելի դժվար է գործունեություն ծավալել մեր իրականության մեջ, քան եթե իրավիճակին համապատասխան է փորձում գործել։ Դե ինչ որ առումով այո, որովհետև եթե դու կոնկրետ ինչ որ մի ուղղության ներկայացուցիչ ես եւ այդ ուղությունն ես ներկայացնում, դու արդեն ջանք չես թափում առանձնապես մյուս կողմի կամ մյուս կողմերի կարծիքները հաշվի առնելու, հստակից ունես դու այդ կարծիքն ես արտահայտում, քո հետևորդները այդ կարծիքն են արտահայտում, միասին եսպես ասած ջանեք լսում։ Այդ լրագրությունը։ Ճա ի՞նչն է հիմա լրագրությունը։ Շատ բարդ է ասել, ոլորտ հենց դրա համար եմ ասում, որ հիմա շատ լղոզված է այդպես ոլորտի սահմանները, ոլորտի կանոնները, եթերում է, ուրեմն լրագրություն է, գուցե, չգիտեմ, եթերում է, ինչ որ բան է ասում, հետևորդներ ունի, ազդեցություն ունի, իմ համար չէ, ինձ համար չէ, բայց շատ-շատերի համար գուցե։ Տեսեք, մենք ասում ենք լրագրողը պիտի քննադատական վերլուծության ենթարկի նյութը այնուհետև մատուցի։ Մյուս կողմից պիտի ունկնդիրնել ունենա, որովհետև ապրելով ժամանակակից այս տեղեկատվական հեղեղի մեջ ունկնդրի համարել է բավականին կամ ընթերցողի համարել է բավականին բարդ կողմնորոշվել, որովհետև տեղեկատվական պլյուրալիզմ ու ինքը հիմա պետքա կողմնորոշվի։ Հազար ու մի լրատվամիջոցներ, ամենատարբեր լրատվականներ, ձեր ասած բլոգերներ, վլոգերներ եւ այլն եւ այլն ու հնչեցնում են ինչ որ միևնույն երևույթի վերաբերյալ ամենատարբեր բնորոշումներն են տալիս։ Ունկնդիրը կամ ընթերցողը, ով հասարակության կրթության բավականին ցածր ցենզ ունեցող ինչ որ մեկն է, ինքը կողմնորոշման խնդիր ունի, այսինքն ով առաջինը ստացվում է հասավ այդ մարդուն, գուցե հենց ինքն էլ կվերցնի այդ մարդուն։ Կարելի ասել, որ նաև ձեր նկարագրածը տեղ ունի, բայց ես էլի չգիտեմ մեր կրթության, մեր հասարակության կրթության ցենսը արդյոք ցածր է, արդյոք բարձր է, ինչքանով է ցածր, ես չեմ տիրապետում այդպիսի նկարագրությունների, բայց այն, որ օրինակ ինչ որ հուզական շատ մեծ կոմպոնենտ պարունակող խոսքը կարող է մարդկանց տանել կամ մարդկանց գրավել, դա ես նկատել եմ, այսինքն ինչքան ավելի հուզական այդպես էմոցիոնալ վառ գունավորմամբ խոսք է լինում,
այնքան ավելի ինչ որ մարդիկ դրան ավելի շատ են ուշադրություն դարձնում։ Այսինքն հիմա կարծես թե այդ անհատների ժամանակներն են, որոնք որ ունեն իրենց լսարանները։ Բայց էլի միևնույն է, դու հասկանում ես, որ մարդը ունի բալանսավորված եւ անաչար տեղեկատվության կարիք, երբ որ ինչ-որ բան է տեղի ունենում սովորականից դուրս։ Այդ դեպքում օրինակ ես նկատել եմ, որ այն մեդիաները, ովքեր ունեն ինչ որ կանոններ, իրենց ավելի չեզոք են, ավելի անաչառ են, բոլոր կողմերին հնարավորություն են տալիս խոսքի իրավունք ունենալ, իրենց լսարանը այդ ժամանակ ավելի աճում է։ Եվ այսինքն մարդիկ այդ կարիքը ունեն, եւ այդ առումով ես կարծում եմ, որ լրագրությունը դեռ չի մեռել։ Եվ ստուգված, վստահելի էթիկական կանոններով լրագրությունը դեռ ունի տեղ։ Չնայած, այո, կարիքը կա։ Կարծում եմ, որ դա մարդիկ հասկանում են, երբ որ մի քիչ իրավիճակը փոխվում է, բայց մյուսներն էլ իրենց տեղը ունեն։ Այսինքն ես չեմ կարող ասել, որ չէ, պետք է օրինակ մնացածներին արգելել, թողնել միայն։ Չէ, արգելելը արդեն, որովհետև արգելելը շատ լուրջ, հա, որովհետև շատ արգելելու հետ կապված շատ ավելի շատ են խնդիրները, քան չարգելելու հետ կապված։ Այսինքն եթե արգելք կա, ով է արգելում, ում է արգելում, ինչու է չափանիշները։ Չէ, արգելել չէ, բայց գուցե լիցենզիա, այսպես ասեմ, հա, չգիտեմ ինչպես է որոշակի ինչ որ սոցիալական ինստիտուտ իրեն դիրքավորում որպես լրատվամիջոց, երբ որ նմանատիպ ինչ որ ինստիտուտ պիտի սկսի գործառնել, հավանաբար պիտի լինեն նախ միջ հասարակական որոշակի նորմեր, կանոններ, էթիկական, որոնց համաձայն տվյալ սոցիալական ինստիտուտը պետք է գործառնի։ Եվ պլյուս, ինչպես դուք նշեցիք նաև ձեր խոսքում, որ ներքին, այսինքն կոնկրետ լրատվամիջոցի ներսում կան որոշակի սկզբունքներ, նորմեր, որոնց համաձայն տվյալ լրատվամիջոցի լրագրողը աշխատում է։ Չէ՞։ Մեր լրատվամիջոցը ունի էթիկական կանոնագիրք, որը որ յուրաքանչյուր լրագրող ստորագրում է պարզապես դրատակ աշխատանքի ընդունվելուց, 50-ից ավել edge-երի վրա նախատեսված է եւ անդա թարմացվում է, այսինքն վերջերս նաեւ AI-ի հետ կապված բաներ են մտել, անընդհատ այդ կանոնագիրքը թարմացվում է ու այնտեղ նկարագրված են, թե օրինակ լրագրողը ինչպես պիտի մոնտաժի խոսքը, նյութը, օրինակ, որ չի թույլատրվում, օրինակ, այն հարցազրույցի մասը, որ դու դնում ես, արանքից ինչ-որ բաներ հանել, որպեսի կոնտեքստը չխեղաթյուրվի։ Չգիտեմ, շատ տարբեր իրավիճակներ, օրինակ, եթե դու հեռախոսային ինտերվյու ես անում, դու պիտի պարտադիր զգուշացնես, որ դու ձայնագրում ես, որ երեխաների անչափահասների դեմքերը պիտի անպայման փակվեն, իրենք պիտի պաշտպանված լինեն, հնարավորինս, եթե ընդհանուր կադրերում է, հնարավորինս մեջքից պիտի երեխաները լինեն, կամ եթե չկա համաձայնություն, չպիտի լինի։ Շատ-շատ տարբեր, նույն գերիների վերաբերյալ կամ ինչ-որ դժվար վիճակում հայտնված մարդկանց վերաբերյալ։ Զգայուն ինֆորմացիա, զգայուն ինֆորմացիան պիտի փակվի։ Այսինքն այդ բոլորը նկարագրված է եւ մենք հետեւում ենք։ Այն որ արդեն ունենք կանոնագրեր, արդեն եւ Հայաստանում կա էթիկայի դիտորդ մարմին, կան 80-ից ավելի լրատվամիջոցներ, ովքեր այդ էթիկայի կանոնագրքին միացել են։ Այսինքն կարծես թե ոլորտում կա էթիկա, հիմա հարցը ոլորտն է։ Այո, կան լրատվամիջոցներ, որոնք միացել են, եւ կան ամենօր ստեղծվող կայքեր կամ YouTube ալիքներ, որոնք չեն միացել, չեն էլ ուզում միանալ, դա իրենց խնդիրը չի։ Այստեղ հարցը ինձ թվում է ավելի շատ սպառողինն է, լրատվությունը սպառողի հարցն է, թե ինքը ինչ է ուզում ստանալ եւ ինչքանով է հենց ինքը քննադատաբար վերաբերվում այդ ինֆորմացիային, որը շատ հաճախ հնչող կարծիք է, որ սպառողի ոնց որ կրթական ցենզը պիտի բարձրանա, սպառողի պահանջները պիտի փոխվեն եւ այլն, բայց
Ինչպես որ դուք ասացիք, ես չեմ տիրապետում այդ ինֆորմացիային, իրականում իմ ինֆորմացիանն էլ բավականին կծկտուր է, այսինքն իմ առօրյայի արդյունքում ձեռքբերված, բայց երբ որ նայում ես ինչ է կատարվում, կարծում եմ, որ շատ հաճախ մենք նաև մեզանից օտարում ենք պատասխանատվությունը ու մեղքը չակերտներում ասված դնում ենք մյուս կողմի վրա, որպեսզի պատասխանատվությունը հնարավորինս մեզ կամ գոնե մենակ մենք չվերցնենք այդ պատասխանատվությունը, գոնե կիսենք իրար հետ, որովհետև կարծում եմ, որ որակյալ առհասարակ որակյալ բովանդակության կարիք կա, բայց առհասարակ երբ որ նայում ես ու դիտարկում ես, որ շատ հաճախ հատկապես օրինակ մարզերի բնակիչները կամ չգիտեմ երեխաները եւ այլն որ օգտվում են, այսինքն տեղեկատվության հիմնական աղբյուրն է, ինչքանով է կարգավորվում, ինչքանով է վերահսկվում, որովհետեւ երբեմն երբ որ ինչ որ պատառիկների հանդիպում եմ, ապշում եմ, որ այդպիսի բովանդակությունը, օրինակ, եթեր է գնում ու դա մարսում են մեր երեխաները, մեր հասարակությունը, որովհետև երբ որ դու հասարակության խոսքնել ես լսում, հասկանում ես, թե ինքը ինչ կոնտենտ է մարսում ու այդ ինչ-որ նույն աղբյուրից է գալիս։ Փող կապակցված հարցեր են շատ, այսինքն շրջան է, այդպես հա, կահարդված շրջան է այն առումով, որ քեզ տվում է, թե հասարակությունը մի բան է պահանջում, դու ինչ-որ մի բան ես տալիս, ինքը դրանից ելնելով սկսում է այդ պահանջը գեներացնել։ Այսինքն հարց է, եթե դու ուրիշ բան տաս, գուցե ինքը ուրիշ պահանջ արդյունքում ձևավորի։ Այն լրատվամիջոցները, ովքեր լրատվամիջոց են, որոնք լրատվամիջոց են, իրենք կարծում են պիտի ունենան այդ ներքին պատասխանատվությունը, թե ինչ բովանդակություն են մատուցում, որովհետև իրենք ունեն լիցենզիա, իրենք ունեն ալիք, ամեն դեպքում դա ավելի հանրային սփռման միջոց է Հայաստանի պարագայում ամեն դեպքում, քան օրինակ YouTube-ը եւ մնացած միջոցները դեռ։ Չգիտեմ դա ինչքան ժամանակ կտևի, կարծես թե արդեն դարաշրջանը ավարտվում է, որովհետև էլի հիմա ով ավելի շատ ընկնդիր կամ դիտորդ ունի հեռուստատեսությունը, որ ինչ որ մարդկանց տներում վերանում է, թե YouTube ալիքները, ինձ թվում է բավական էլի ուսումնասիրության թեմա է, բայց հա բովանդակության առումով, եթե լրատվամիջոցը ունի ինչ-որ կանոններ կամ նպատակներ, պիտի հնարավորինս կրթությանը նպաստող բովանդակություն մատուցի։ Այ օրինակ, երբ որ դուք ինչ-որ նյութ եք հրապարակել կամ ձեր լրատվամիջոցում որոշակի նյութ է հրապարակվել, այնուհետև շատ հավաստի աղբյուրներից տեղեկանում եք, որ թյուրը բռնում է տեղի ունեցել, այդ պարագայում ինչպես եք վարվում, նախ դուք որպես նյութի հեղինակ եւ հետո լրատվամիջոցը որպես այդ ամեն ինչի հետևում կանգնած մեկը։ Լինում են, բայց շատ ես իմ կարիերայի պարագայում չեմ հիշում տենց շատ լուրջ դեպք, որ շատ լուրջ ինչ-որ թյուրը բռնում կամ եթե ինչ-որ խնդիր կա, այո, մենք հերքում տալիս ենք կամ բացատրում ենք, որ այսպես է հասկացվել կամ այսպես չի եղել։ Իրականչուր լրատվամիջոցի դեպքում լինում են դեպքեր, որ ինչ-որ բան հերքելու կարիք առաջանում է, բայց ցանկալի է այնպես անել, որ բնականաբար այդ հերքումը պարզապես չհասնել դրան, այսինքն ճշտել, մի հատել ճշտել, հետո նորից ճշտել։ Իսկ տեսեք, օրինակ մեր կներեք, մեր լրագրողները շատ հաճախ իրենց կարելի է օրվա ընթացքում լսել մի քանի անգամ զանգել մարդուն ուումից, որ ինտերվյու է վերցել, ես ճիշտ եմ ձեզ հասկացել, դուք սա նկատի ունեիք, այսպես ճիշտ եմ ձեզ հասկացել, այսինքն այդ հետադարձ կապը այնպես չի, որ վերցրեցիր ինտերվյուն, վերջ, ոնց հասկացել ես, այդպես գրում ես, չէ, նաև քո հասկացության աստիճանը հասկացի տակ դնելը մեկ-մեկ օգնում է, ես արդյոք ճիշտ եմ հասկացել, եւ եթե կա ինչ-որ նույնիսկ աննշան հարց, որը թվում է, թե շատերի մոտ կարող են նույնիսկ հիմար հարցի տպավորություն թողել, այդ հիմար հարցն էլ անգամ պիտի բարձրացնել, ամեն ինչ պիտի պարզ լինի, որ
դա գնա եթեր, որովհետև եթե մարդու պարագայում է, հասկանում եմ, ու հատկապես ոնց որ հասանելի է այդ մարդը, դու կարող եք ճշգրտել, բայց կան իրավիճակներ, ու դու կփաստեք, որ բազում նմանատիպ իրավիճակներ կան, եւ երբ որ տեղեկատվությունը դու ստանում ես համացանցից ու ամենատարբեր միջոցներով, հիմա ինչքանով վստահ լինենք, որ այն աղբյուրը, որից մենք օգտվում ենք, իսկապես մեզ հավաստի տեղեկատվություն է տալիս։ Դրա համար երկու աղբյուր, երկու անկախ աղբյուր պիտի լինի։ Առնվազն։ Եթե չկա, պիտի սпасել եւ չտալ։ Իհարկե, այդպես մեկ-մեկ ստացվում է, որ բոլորը տալիս են, դու ուշանում ես ինչ որ առումով։ Այդ ժամանակին հասնելու խնդիրն էլ կա, այո, հիմա։ Հա, խնդիր է, բայց մեր պարագայում մեր համար ավելի արժեքավոր է ստուգել նոր տալը, քան թե տալ նոր ստուգելը։ Կամ կա այսպիսի մի միջոց, որ այսպիսի բան է շրջանառվում, մենք ստուգում ենք, այսինքն անկեղծ եւ բաց լինել լրագրողի հետ, կամ եթե օրինակ ինչ որ փաստ է հնչել կամ ինչ որ մեղադրանք է հնչել հարցազրույցի ընթացքում, կամ մենք ազատության լրագրողները փորձում են ճշտել, որքանով է սա հնարավոր, կամ եթե հնարավոր չի ճշտել, մենք այդ մասին նշում ենք, որ ինչ-ինչ հանգամանքներից ելնելով, օրինակ, չգիտեմ, մենք չունենք մուտք այդ տարածքներ, մենք չունենք ինչ որ հնարավորություն ճշտելու, մենք չունենք, հնչել է նման բան, բայց մենք սա չենք կարողացել ճշտել, փորձում ենք։ Իսկ եթե դուք այլ լրագրողների կողմից եք տեսնում որոշակի էթիկական նորմերի խախտումներ, խոսքը թեկուզ ոչ ձեր լրատվամիջոցի, առհասարակ այս դաշտում գործող, ինչպեսին է ձեր արձագանքը? Ես արձագանք չունեմ այս դեպքում, որտեղ իրենք կոլեգաներ են, ես ինձ իրանք չեմ վերապահում իրենց աշխատանքի։ Չէ՞ որ ձեր դաշտն են փչացնում։ Այդպես դա շատ վերևից դիրքավորվել է, ես չեմ, որ պիտի դատեմ, այսպես ասեմ։ Չէ, դատելու մասին չի խոսք, այսինքն ես չեմ ասում դուք կարող… Ես ասեմ, ես ինչ եմ նկատում դաշտում, որ ինձ դուր չի գալիս։ Ես հստակ, օրինակ, խնդիր է, որ լրագրողը, օրինակ, սոցիալական մեդիայում դուրս է գալիս իր լրագրողի դիրքերից և մտնում է հրապարակախոսական դաշտ կամ ընդհանրապես ինչ-որ կողմնակալ անձնավորության այդպես կերպարով է հանդես գալիս և սկսում է անգամ վիրավորական արտահայտություններ իրեն թույլ տալ, այս կամ այն պաշտոնյայի նկատմամբ, կամ թեկուզ ոչ պաշտոնյա։ Ինձ համար, օրինակ, դա էթիկայի շատ կոպիտ խախտում է, այն որ լրագրողը կարող է ինչ որ հարցի շուրջ, որը դեռ, այդպես ասած, ընթանում է, դեռ չի անցել պատմության գիրկը, իրեն թույլ տալ շատ սև և սպիտակ կարծիք արտահայտել և իրեն տեղավորել կողմերից մեկի կողքին։ Այսինքն դրա կամ այսպես կծվել, հա, կծվել ինչ-որ մի քաղաքական ուժի և միայն այդ քաղաքական ուժի այդպես խոսնակը դառնալ, խոսափողը դառնալ, այդ անընդունելի է ասել իմ համար։ Այսինքն լրագրողը լրագրող է միշտ ամենտեղ։ Այո, եւ այդ հարցը, որ չգիտեմ, դա իմ անձնական տարածքն է, սա իմ անձնական Facebook-յան էջն է, ինձ համար այդ արդարացումները ճիշտ ասած տեղ չունեն, որովհետեւ երբ որ մարդիկ կարդում են քեզ քո անձնական տարածքում, իրենք տեսնում են, որ դու ունես հստակ կողմնորոշում եւ իրենք արդեն կսկսեն քո նյութերին այդ կողմնորոշման լույսի ներքո մոտենալ, որտեվ դու չես կարող առավոտյան ժամը 9-ից մինչև 5-ը ունենալ չես օգտ դիրք որոշում, իսկ 5-ից հետո ունենալ կոնկրետ դիրք որոշում։ Այդ առումով լրագրողական կյանքը եւ այդպես անձնական կյանքը շատ միաձուլված են։ Այդ առումով, բայց ես չէ, որ պիտի ինչ որ մարդկանց ասեմ կամ, չգիտեմ, կամ չասեմ, դա իմ տիրույթում չէ ընդհանրապես, ես անում եմ այնպես, ինչպես ես գիտեմ։ Ձեզանով արդեն իսկ օրինակ կարող եք հանդես գալ, որպես, որ չգիտեմ, այդ նպատակն էլ չունեմ օրինակ հանդես գալու, բայց հարցը այն է, որ օրինակ ես տեսնում եմ, որ մեր ոլորտը շատ ավելի կշահեր, եթե լրագրողը
լրագրողները լինեին, իրենց դիրքավորեին ավելի չեզոք, իրենք ավելի երկու կողմից էլ ավելի ինձ թվում է հարգանքի կարժանանային եւ ավելի լուրջ կընկալվեին, որովհետեւ այսպես արդեն ընկալվում է այդպես բևեռացված կամ դու արդեն լրագրող ես, դու արդեն այդ խմբի մարդիկ ես եւ քեզ էլ են այդպես ընկալում եւ ահա եթե դու ինչ-որ մի անգամ շատ արժեքավոր եւ ճիշտ բան ես ասում, ընկալվում է, որ չէ, ուրեմն դու իրենց կողմից ես, բայց ինչի, ինչու պետք է այդպես լինի, եթե դու լրագրող ես եւ կարեւոր գործ ես անում, այդ կարեւոր գործը պիտի շատ ուղիղ եւ հստակ տեղ հասցնել։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։